Գիտեն առաջին ամների մասով արդեն տեղեկություններ կա, ինչու է հիմա որոշում կայացվել, նշվում է, որ առանցքային դեպքեր ունենք Հայաստանի Հանրապետական Շնորհակալություն, ինչպես գիտեք, մենք արդեն հայտարարել ենք, որ թե ցուցակը, որը ներկայացնում ենք կենտրոնական ընտրական հանձնաժողով, թե մեր իշխանության գալու պարագայում գործադիր մարմինների կազմը, որը մենք ներկայացնելու ենք, չափազանց մրցունակ է և իրապես բաղկացած է Հայաստանի կադրային դարբնոցից ներկայացված կադրերով։ Շատ ներկայացուցիչական է ցուցակը, ներկայացած են թե երիտասարդ գործիչներ, որը լավագույն սերնդափոխության և երիտասարդացնելու քաղաքականությունը նաև խորհրդանիշ է, ինչպես նաև կան բազմաթիվ փորձառու անձիկ։ Կարկառու ներկայացուցիչ ես չեմ կարող այդ տերմինի բնութագրում տամ, բայց կան բազմաթիվ փորձառու հարուստ գիտելիքներով և պետական կառավարման մեծ փորձ ունեցող մարդիկ։ Շատ լավ, քանի որ հրապարակումներ եղել են, ես առաջի տասնյակի մասով հայտարարությունը կանեմ, որ հստակ պաշտոնական ինքնին։ Մինչև առաջին տասնյակը կբացեք, նրա տասնյակում չկար պարոն Շարմազյանն ու Աշոտյանի անունը, իրենք առհասարակ ցուցակում չկան, թեուղակի տասնյակում չկան։ Շատ լավ, թողնենք գործենք ընկեր պատասխանի, պարոն Աշոտյանի անունը։ Ինչպես մեր մշակույթի տեքստում է հստակացվում և էներգիա և ուժ և գիտելիք ես որպես համատնության բանաձևերում են տեղի ունեցել, պարոն Շարմազյանի, պարոն Աշոտյանի և մնացած հանրապետական ակտիվ գործիչների մասով նշեմ, որ իրենք բազմիցս արդեն ասել են, թե ինչու ներառված չեն, նշելով ինչպես ձեր ընտրությունների բնույթի հետ կապված, այնպես էլ իրենց ցանկությունը այդտեղ չլինելու, իսկ ինչ վերաբերում է թիմային աշխատանքին և պատիվ ունեմ դաշնքին, իրենք ակտիվ ներգրավված են և ինչպես մեր կարգախոսում է ասվում, ակտիվ կպել են գործի։ Շատ բարի, կներկայացնենք ցուցակարդին։ Համար առաջին գեներալ մայոր Արթուր Վանեցյան, համար երկրորդ Տարուն Մարգարյան, համար երրորդ Աննա Մկրտչյան, համար չորրորդ Իշխան Զաքարյան, համար հինգերորդ Հայկ Մամիջանյան, համար վեց Թագուհի Թովմասյան, համար յոթ Տիգրան Աբրամյան, համար ութ Մարտուն Գրիգորյան, համար ինը Թեմինա Վարդանյան և համար տաս Արման Սահակյան։ Եթե մյուս 10-ն էլ կա, մյուս 10-ն էլ կկարծեք։ Քանի 100 հոգի ես կոնկրետ թիվ այս պահին չնշեմ, մեկ, երկու, երեք օրից, երբ որ ճշգրտումները վերջացնենք կենտրոնական ընտրական հանձնաժողովում, ցուցակը ամբողջությամբ հասանելի է լինելու։ Ինչպես գործընկերս նշեց, բազմաթիվ մարդիկ նաև, որոնք այս պահին ցուցակում ներառված չեն, շատ ինտենսիվ ռեժիմով ամեն օր աշխատում են, չեմ ուզի ասել մեր դաշինքի միայն հաջողության համար, այլ իրապես մեր երկիր այս ճգնաժամից, այս աղետից, այս անդունդից անելու համար։ Մենք մշակում ենք նաև Հայաստանի լավագույն ոլորտային մասնագետների օգնությամբ ծրագիր, որը ամփոփման փուլում է, նաև ունենանք միջոցառում ծրագրի ներկայացման, ամեն ոլորտի վերաբերյալ խոսի կոնկրետ մասնագետ և կտեսնեք իսկապես, որ պատիվ ունեմ դաշինքը, ինչպես նշել ենք, պատրաստ է անգամ մի քանի տարբեր մրցունակ կազմեր ներկայացնել, թե գործադիր իշխանության, թե օրենսդիր իշխանության և թե ծրագրային առումով առանձնանալու է, ոչ թե կենացներ են լինելու մեր ծրագրերում, այլ կոնկրետ տեսլական, կոնկրետ միջոցներ դրան հասնելու և ըստ էության կարելի ասել նաև քայլերի հաջորդականություն Հայաստանում թե քաղաքական կայունությունը, թե տնտեսական, թե իրավական անվտանգությունը ապահովելու համար։ Իսկ եթե 10-նյակը կար հնարավորել, նաև 20-նյակը ներկայացնենք, եթե ձեզ։ 20-նյակի մասով կարծում եմ ոչ այսօր, բայց մենք առաջիկա օրերին բացահայտենք նաև 20-նյակը, փոքր ինչ բայելով նաև ինտրիգա մեր ցուցակի, բայց ամեն դեպքում ամեն օր կարծում եմ որևէ տեղեկատվություն նոր կան հայտնի գործարանը, Սամվել Ալեքսանյանը կա ձեր ցուցակում։ Սամվել Ալեքսանյանը չկա մեր ցուցակում։ Արտակ Սարգսյան։ Ես կներեք, բայց չեմ կարող հիմա բոլոր անձանց մասով, որոնք կներկայացնել, հաստատել կամ երկել, քանի որ մի քանի 100 հոկանոց ցուցակ է, նաև կա սխալվելու հավանականություն, բայց ամեն դեպքում ձեր այս պահին նշած մարդիկ չկան։ Թագուհի Թովմասյանի հետ համագործակցությունը երբ է սկսվել, որովհետև ինքը քաղաքական որևէ հայտարարություն չէր արել իր մասնակցության հետ կապված, եւ հետագա պատի ունեմ դաշինքի եւ Թագուհի Թովմասյանի համագործակցությունը ինչպես ստացվեց, եթե կան բոլոր անձանց, որոնք մենք ներկայացրեցինք եւ դուք հավելյալ կտեսնեք ցուցակում, մենք ունենք ընդհանուր հասկացություն երկրի իրավիճակի վերաբերյալ, ընդհանուր տեսլական։
միավորումը առհասարակ է ուժերի միատեղումը մեր քաղաքական օրակարգի շատ կարևոր մասն է, որով մենք նաև փորձում ենք օրինակ ծառայել որպես քաղաքական ուժ հանրության։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ գործիչներին, դա կլինի Թագուհի Թովմասյանը կամ մեկ այլ գործիչ, ես կարծում եմ ձեր համար ավելի էֆեկտիվ եւ ինֆորմատիվ կլինի առիթ ունենալու պարագայում հենց իրենից լսել հիմնավորումները, ինչու նա անձամբ որոշեց, որոշում կայացրեց միանալ տվյալ դաշինքին մի կողմի անունից ներառվելով ցանկը։ Իսկ ուժի հետ համագործակցելու մասին արդեն հայտարարել եք, որոք են այն ուժերը, որոնց հետ կգնա կոալիցիա։ Օրինակ Քոչարյանի հետ կքննարկվել է կա տարբերակ։ Մենք նշել ենք այն չափանիշը, որը իրապես հանդիմադիր եւ ազգային ուժերի համագործակցելն է, որի համար մենք չենք տեսնում անհաղթարելի ոչնչ։ Բնական է մրցակիցներ ենք, բնական է ներկայացնելու ենք առանձին բոլոր մեր տեսակետները, մեր ճանապարհները, բայց երկրի այս օրասական վիճակում համագործակցելը, հնարավոր կոալիցիաներ կազմելը մեր համար ընդունելի եւ հասկանալի չափորոշիչներ են, հնարավորություններ են։ Ինչ վերաբերում է կոնկրետ Հայաստան դաշինքին, մենք բազմիցս արտահայտել ենք մեր դիմորոշումը, որ այո, Հայաստան դաշինքը այն ազգային ուժերից մեկն է, որի հետ մենք համագործակցությունը ընտրությունների արդյունքներից հետո լիովին պատկերացնում ենք։